Անցած շաբաթ Օրեգոնի քոլեջում տեղի ունեցավ զանգվածային սպանություն, ինչի հետևանքով զոհվեց 10 ուսանող։ Ես չգիտեմ, թե ինչ եմ զգում հիմա, ես չեմ ցանկանում քոլեջ վերադառնալ։ Հիշեցնենք, որ Օրեգոնի զանգվածային սպանությունից ոչ շատ վաղ տեղի էին ունեցել հարավային Կարոլինայի եկեղեցում և Քնեքթիքութի մանկապարտեզում զանգվածային սպանությունները։ Մենք արդեն ընտելացել ենք այս ամենին։ Բարակ Օբաման չէր կարողանում թաքցնել զայրույթը։ This is a political choice that we make. Այն, որ մենք թույլ ենք տալիս այս ամենը, քաղաքական ընտրություն է։ Մենք բոլորս միասին պետք է պատասխան տանք զոհերի ընտանիքներին, քանի որ ոչինչ չենք ձեռնարկում այս ամենից խուսափելու համար։ Բարակ Օբամայի նախագահի պաշտոնում փոխարինելու նպատակ ունեցող գործիչները նույնպես ներկայացնում են իրենց տեսակետներն այս հարցի շուրջ։ 2016 թվականի նախագահի ընտրությունների թեկնածու Հիլարի Քլինթոնը ասում է, որ իր կարծիքով կարելի է խելամիտ օրենքներ հաստատել, որոնք կխոչընդոտեն զանգվածային դաժան սպանությունների իրականացումը։ Սակայն հանրապետական կուսակցության անդամներից Թեդ Քրուզը ամենևին չի համաձայնում ԱՄՆ-ի նախագահ Բարակ Օբամայի հետ։ Օրինախախտերին մատնանշելու փոխարեն նախագահը անմիջապես քաղաքականացրեց այս ողբերգությունը։ Նա փորձում է սահմանադրական իրավունքներից զրկել օրինապահ քաղաքացիներին։ 2013 թվականին Զենքի կիրառման կողմնակիցների կողմից Սենատում մերժվեց Զենքի խստացման օրենքի նախագիծը։ Մինչ այսօր ԱՄՆ-ի հանրապետական կուսակցության անդամ կոնգրեսականների մեծ մասը դեմ է Զենքի խստացման օրենքի ընդունմանը։ Բարակ Օբամայի խոսքերով ինքն այս թեմայի շուրջ կբարձրաձայնի այնքան ժամանակ, քանի դեռ համապատասխան գործողություններ չեն ձեռնարկվել։ Մինչ քաղաքական գործիչները չեն կարողանում համաձայնության գալ Զենքի վաճառքի խստացման օրենքի հարցում, ԱՄՆ-ի Զենքի ամենախոշոր լոբիստական կազմակերպությունը, Հրազենի ազգային ընկերակցությունը, դեռևս այս առիթով ոչ մի հայտարարություն չի արել։ Ստելա Գրիգորյան, Ամերիկայի Զայն, Վաշինգտոնից։